հաղթանակ խավարում։ Աստված հենց խավարի մեջ հայտարարեց նոր գործ, նոր օր, նոր սկիզբ մեզ համար։ Գուցե դու ցերեկի մեջ ես, բայց ներսումդ խավար է, վախ է, անորոշություն է, աղոթում ես, պատասխան չես առնում, կարդում ես, ոչինչ չի փոխվում, հավատում ես, բայց չես բժշկվում, այս դա չի նշանակում, որ ոչինչ չի փոխվում։ Երբ որ մեր կյանքում ոչինչ չի փոխվում, երբ որ լույսը չի երևում, ես ուզում եմ մի բանով ձեզ քաջալերել, արևը ծագում է, քույրս, եղբայրս, խավարը մշտական չի, հաղթանակ խավարում։ Այսօրվա պատգամի համար կուզենամ մենք միասին բացենք ծննդոց առաջին գլուխը և կարդալ հենց առաջին խոսքից, ծննդոց առաջին գլուխ, հեշտ է գտնել, չէ, ծննդոցը, առաջին գլուխը, առաջին խոսքը։ Սկզբում Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը, երկիրն անձև ու դատարկ էր, և անդունդի վրա խավար էր, և Աստծո հոգին շրջում էր ջրերի վրա, և Աստված ասաց, թող լույս լինի, և լույս եղավ։ Աստված տեսավ, որ լույսը բարի է, և Աստված լույսը բաժանեց խավարից, Աստված լույսը կոչեց ցերեկ, և խավարը կոչեց գիշեր, և երեկո ու առավոտ եղավ օր առաջին։ Այսօրվա պատգամը կոչվում է հաղթանակ խավարում, հաղթանակ խավարի մեջ։ Եթե մենք ուշադրություն դարձնենք ամեն մի խոսքին, այստեղ տեսնում ենք Աստծո ստեղծագործությունը, տեսնում ենք նաև անձևություն ու դատարկություն, անդունդ և խավար, և երրորդ խոսքն ասում է, Աստված ասաց, թող լույս լինի, լույս եղավ, լույսը բարի էր, Աստված լույսը բաժանեց խավարից, և հետո առաջին օրվա արձանագրությունը սկսվում է այսպես, և երեկո ու առավոտ եղավ օր առաջին։ Այդ արգիրը Աստծո մոտ օրը սկսվում է գիշերից։ Ընդհանրապես կյանքում էլ այդպես է, իրականության մեջ այդպես է, Աստծո մոտ նոր օրը սկսվում է երբ գիշերը, կես գիշերը, ամենախավար ժամանակ, ամենաթանձր խավարի ժամանակ, ամենամութ խավարում, ամենաթանձր մթության մեջ սկսվում է ինչ նոր օր։ Երբ որ մենք ոչինչ չենք տեսնում մեր շուրջը, երբ որ ամեն բան թանձր խավար է, անորոշություն է, մենք չենք տեսնում մեր աչքի առաջ ինչ է կատարվում, մենք չգիտենք վաղը մեզ ինչ է սպասվում, Աստված ասում է, և գիշեր եղավ մինչև ցերեկ լինելը, գիշեր և ցերեկ եղավ օր առաջին, նոր օր։ Եվ քույրս, եղբայրս, այսօր ուզում եմ քաջալերել և ասել, եթե դու այսօր քեզ զգում ես խավարի մեջ, վախերով պատված ես, անդունդի մեջ ես, եթե զգում ես կյանքդ վերածվել է քաոսի, դատարկության, ինչպես այստեղ է գրված, եթե զգում ես քեզ գիշեր է քո կյանքում, դա նոր օրվա սկիզբն է քո կյանքում։ Ոման կարող են նայել և ասել գիշերը, մութ է, խավար է, իսկ ոմանք էլ կարող են նայել և ասել, ահա սկսվեց նոր օրը մեզ համար։ Աստված որոշեց, որ նոր օրը սկսվի խավարի մեջ։ Աստված առավոտյան չսկսեց նոր օր կերտել։ Աստված հենց խավարի մեջ հայտարարեց նոր գործ, նոր օր, նոր սկիզբ մեզ համար։ Մենք տրամաբանորեն մտածում ենք, որ օրը սկսվում է այն ժամանակ, երբ որ լուսանում է, ժամը 7-ն է, ժամը 8-ն է, սկսվեց նոր օր մեզ համար, բայց աստվածային կարգը տիեզերքում հակառակն էր, հենց ամենախավար ժամանակ կես գիշերին է սկսվում նոր օրը, ավելին նոր տարին էլ երբ է սկսվում, նորից կես գիշերին։ Երբ որ մեր կյանքում ոչինչ չի փոխվում, երբ որ լույսը չի երևում, ես ուզում եմ մի բանով ձեզ քաջալերել, այդ ժամանակ արեգակը շտապում է դեպի մեզ, լույսը շտապում է դեպի մեզ,
Ժամը 12-ն է, լուսինն է երևում, կամ գուցե չի էլ երևում, աստղեր են երկնքում, խավարը իմ կյանքում, արեգակը ընդհանրապես չի երևում, բայց ուզում եմ քաջալերել, որ այդ ժամանակ էլ հենց արեգակը շտապում է դեպի քեզ, լույսը շտապում է ծակել քեզ վրա։ Եվ անկախ նրանից դու ինչ ուզում ես անել, քեզ պարտված զգալ, տապալված զգալ, չհավատալ, որ արեգակը կծակի, միևնույնն է ինչ է լինում, արևը ծակում է։ Անկախ քո խավարի թանձրությունից, քո հավատալուց կամ չհավատալուց, միևնույնն է, արարումից ի վեր Աստված որոշել է, որ ամեն խավար, թանձր խավարին պետք է հաջորդի նոր օրը։ Խավար չի նշանակում, որ ոչինչ չի փոխվում։ Չի նշանակում, որ աղոթքները չեն պատասխանվում կամ չես բժշկվում։ Ես այսօր ուզում եմ խոսալ նաև այն խավարի շուրջ, որ մեր շուրջը կա։ Գուցե դու ցերեկի մեջ ես, բայց ներսումդ խավար է, վախ է, անորոշություն է, աղոթում ես, պատասխան չես առնում, կարդում ես, ոչինչ չի փոխվում, հավատում ես, բայց չես բժշկվում, բայց դա չի նշանակում, որ ոչինչ չի փոխվում։ Գիշերվա ժամը 12-ն է, հետո ժամը 1-ն է, հետո ժամը 2-ն է, դու նայում ես գիշերը, դու մտածում ես, երբ պիտի անցնի այս գիշեր, եւ ես քեզ թվում է դա քո ամենածանր գիշերն է, որ խավարը չի անցնի, բայց միևնույնն է, ինչ ջանք էլ դու գործադրես կամ չգործադրես, լույսը գալու է։ Քրիստոսը հայտնվում է եւ լույս է ծագեցնում։ Աստված քեզ սովորեցնում է ապրել եւ քայլել ոչ թե երևույթով, այլ հավատքով։ Երևույթն ասում է, որ խավար է, մութ է, հուշ չկա, կյանքը չի փոխվի, դու չես երջանկանա, ընտանիքումդ խավար է, ֆինանսներիդ մեջ խավար է, հուշ չկա, քեզանից հավատացյալ դուրս չի գա, մարդ դուրս չի գա։ Նայում ես, ժամը 12-ն է, ժամը 1-ն է, ժամը 2-ն է, մենակ ես մնացել, բայց ուզում եմ ասել, որ նորից արեգակը շտապում է ծակել քեզ վրա։ Մութ է, չկա ոչ մի ապացույց, որ նոր օր է, բայց Աստծո մոտ նոր օր է սկսվում։ Քո հաղթանակը, քո օրը սկսվում է խավարի մեջ։ Քո հույսը ծագում է հենց խավարի մեջ։ Աստվածաշունչն ասում է, երկիրն անձև ու դատարկ էր։ Երբեմն մեր կյանքն էլ վերածվում է անձևության, երբ որ ձև չկա մեր կյանքում, ճար չկա, հնար չկա, երբ որ ջախջախվում ենք մենք ամբողջությամբ, եւ դա բերում է դատարկություն մեր կյանքի մեջ, մենք դատարկվում ենք, սննկանում ենք, թշվառանում ենք, դատարկվում ենք ուրախությունից, դատարկվում ենք բարեկեցությունից, ամբողջովին սնանք վիճակ է առաջանում մեր կյանքում։ Եվ ասում է, բայց Աստծո հոգին շրջում էր, եւ Աստված ասաց, թող լույս լինի։ Ես ուզում եմ այսօր ամեն մեկը սա տեսնենք մեր կյանքում։ Եթե անգամ դու դատարկ վիճակում ես ու խավար վիճակում ես, եւ անդունդ կա քո կյանքում, Աստծո խոսքն է փոխում քո իրավիճակը, Աստված ինքն է նախաձեռնում փոխել քո կյանքը, եւ Աստված ասում է, թող լույս լինի, եւ Աստված տեսավ, որ լույսը բարի, եւ Աստված լույսը բաժանեց խավարից, Աստված լույսը կոչեց ցերեկ, եւ խավարը կոչեց գիշեր։ Բայց երբ սկսվեց նոր օրը սկսվեց կես գիշերին։ Աստված ուզում է մեզ սովորեցնել, որ ամենաթանձր եւ մութ խավարի մեջ մենք տեսնենք նոր օրվա սկիզբ մեզ համար։ Խավարի մեջ մարդիկ կարող են ոչինչ չտեսնել, բայց երբ որ հավատքի աչքերով խավարին ես նայում, կես գիշերին տեսնում ես, ահա, հին օրն անցավ, հիմա նոր օր է սկսվում։ Եվ ես ուզում եմ ասել, որ Քրիստոսի լույսի ներքո նոր օր կարող է սկսվել քո ընտանիքի համար, քո երեսեղպայրս։ Նոր օր կարող է սկսվել քո ֆինանսական կյանքում, առողջական կյանքում, հարաբերությունների մեջ, հոգևոր կյանքում։ Վազգեն եղբայր, բայց բան չփոխվեց։ Եկա եկեղեցի, աղոթեցիք ինձ համար, ես հավատում էի, բայց բան չփոխվեց։ Աստված ասաց,
Արմեն, նոր օր է սկսվում քո կյանքում, բայց բան չփոխվեց։ Աստված հայտարարեց տիեզերքում, որ օր փոխվեց, բայց բան չփոխվեց։ Նույն խավարը մնաց, նույն թանձր մթության մեջ եմ ես։ Եվ Աստված մեզ սովորեցնում է ապրել ոչ թե երևույթով, այլ հավատքով։ Երևույթը ասում է, որ խավար է։ Մենք մի ժամանակ հիշում եմ մարտի 1-ը համընկել էր կիրակի օրվան։ Եվ մարտի 1-ին եկել են եկեղեցի գարնան, առաջին օրն էր, բայց դրսում ահավոր ցուրտ էր, մռայլ էր, ջուն էր գալիս, ոչինչ չէր ասում, որ գարուն է։ Միայն մի բան էր ասում, մեր օրացույցն էր ասում, որ գարուն է։ Բայց երևույթը ասում էր, որ ձմեռ է։ Բայց միևնույն է, երևույթը խապուսիկ է, իսկ հավատքով ապրելը կյանք է։ Դրա համար գուցե այսօր քո երևույթը քեզ ասի, որ ձմեռ է քո կյանքում, ոչ մի նոր օր չկա, ոչ մի նոր էջ չկա, ոչ մի նորություն չկա, դու գալիս ես եկեղեցի, ոչինչ չի փոխվում քո կյանքում, աղոթում են, բան չի փոխվում քո կյանքում։ Ժամը 1-ն է գիշերվա, ես վերջերս մեկի հետ խոսում էի, Անգլիայում իմ ընկերոջ հետ խոսում էի, ասում էի, ժամը գիշերվա, ուշ գիշերվա ժամը 3-ին մի բան է իրան պատմում, ասում է գիշերվա ժամը 3-ին և ինքը ծիծաղեց, ասես դու երևի ուզում էիր ասել առավոտվա ժամը 3-ին, որովհետև իրանց համար անհասկանալի է, չկա գիշերվա ժամը 1 հասկացողություն, ժամը 12-ից հետո նոր օր է, դրա համար անգլիացիք, ամերիկացիները, եվրոպացիները ասում են առավոտվա ժամը 1-ին, երբ որ Հայաստանում ասում ես առավոտվա ժամը 1-ին, իրանք հասկանում են, իրոք, ցերեկ է, լույս է, դրա համար, երբ որ մենք իրար զանգում ենք ժամը 1-ին, ասում ենք բարի լույս։ Մեր ազգը սիրում է քնել։ Ընդհանրապես նկատել եմ այն ազգերը, որոնք սիրում են երկար քնել, իրանք աղքատ ազգեր են։ Այդ այն ազգերը, որոնք արեգակից շուտ են արթնանում, իրանք բարգավաճող ազգեր են։ Ես երբ որ Պարսկաստանում եմ, Իրանում եմ, մեզ համար առավոտ շուտը ժամը 8-ն է, ամենալավ տարբերակով 7-ն է, բայց այնտեղ ժամը 5-ից կյանքը սկսվում է, դպրոցականները վեր են կենում, պատրաստում են գնան դպրոցի, աշխատավորները վեր են կենում, նախաճաշում են և կյանքը արդեն 6-ից ամբողջ քաղաքը ֆուլ տրաֆիկի մեջ է, շարժի մեջ է գտնվում, որովհետև մարդիկ գիշերը չեն նայում գիշերվան որպես գիշեր, այլ նայում են նոր օրվա սկիզբ, ոմանք կարող են ասել, նայել և ասել մութ է, իսկ ոմանք նայել և ասել մութ է, դա նշանակում է, որ շուտով արեգակը կծակի, ոմանք կարող են նայել ասել մութ է, որովհետև արեգակ չկա, իսկ ոմանք էլ նայել և ասել մութ է, և դա նշանակում է, որ շուտով արևը ծակելու է ինձ վրա, խավար է, շուտով լույսը գալու է իմ կյանքի մեջ։ Ուզում եմ հարց տալ այստեղ եւ ասել, ով կարող է արեգակին արգելել ծակելուց։ Կա այստեղ մեկը, որ կհամարձակվի եւ կասի, ես այդ հավատքն ունեմ։ Օրինակ Հիսուսն ասաց, չափանիշը հավատքի սա, եթե հավատք ունես, սարը կարաշ տեղաշարժես։ Բայց արեգակին տեղաշարժել, բացի Հեսուից, այն էլ ոչ թե արեգակին ինչ արեց, արգելեց ծակելուց, այլ երկարացրեց իր մնալը հորիզոնում, նա ասես, որ տեղդ մնա արեգակ, շարունակի ծակելը, շարունակի լույս տալը մեզ, բայց դու չես կարող արեգակին արգելել ծակելուց, քո հիվանդությունները, քո անեծքները, քո խնդիրները չեն կարող արգելել, որ Քրիստոս արեգակը ծակի մեզ վրա, բայց Վազգեն եղբայր, դու չգիտես, իմ խավարն այնքան թանձր է, իմ պրոբլեմն այնքան մեծ է, իմ դժվարությունները այնքան ծանր են, բայց արեգակի լույսը միևնույն է ծակում է ամեն իրավիճակում և պայմաններում, երբ որ դու խավարի մեջ ես, գիտակցում ես, որ արեգակը գալիս է, լույսը գալիս է, քեզ մնում է մի բան անել, պատրաստվել, սպասել և փառաբանել, դրա համար այսօրվա պատգամյանը այդպես եմ դրել, հաղթանակ խավարի մեջ, Աստված մեր խավարի մեջ տալիս է մեզ հաղթանակ, գուցե բաներ կան, որ քո ուժերից վեր են, բայց Աստծո ուժերից վեր չեն,
Քոժերից վեր է արեգակը բերել երկիր, ծակեցնել, լույսապահովել, բայց Աստված ամեն օր հավատարիմ քո կյանքի վրա լույս է բերում։ Անգամ ասում է, երբ որ նա իր արեգակը ծակեցնում է, միայն քո վրա չի ծակեցնում, Մատթեոս ավետարանում Հիսուսն ասում է, նա իր արեգակը ծակեցնում է արթարների, բարիների եւ չարերի վրա։ Նրա արեգակը ծակեցնում է բոլորի վրա։ Մեզ մի բան է մնում անել ամենաթանձր խավարի մեջ, մեր կես գիշերների մեջ, ինչ անել, փառաբանել Աստծուն, փառաբանություն կես գիշերին։ Գործկառակելոս 16-րդ գլխում երկու Աստծո մարդիկ գնացին ավետարան քարոզելու։ Արդյունքը ավետարանի քարոշչության այն եղավ, որ նրանք հայտնվեցին որտեղ, բանտում, 5 աստղանի բանտում, մինուս 5։ Միշտ չէ, որ ավետարանի քարոշչությամբ մենք կհայտնվենք հյուրանոցներում, միշտ չէ, որ մարդիկ կծափարեն մեզ, ոտնկայս կկանգնեն, աղուհացով կդիմավորեն, երբեմն քարերով կդիմավորեն, բայց հոգը դա չպետք է, հոգը պետք է լինի, թե Տերը ինչպես քեզ կդիմավորի ու կվերաբերվի։ Երբեմն քո քարոզած ավետարանից մարդի կարող է գազազեն ու վայրենանան, բայց քո հոգը պետք է լինի իմ ավետարանից, իմ Աստված ինչպես է ինձ վերաբերվում։ Գործկառակելոս 16-րդ գլխի 24-րդ համարում ասում է, ինչպեսի զրպարտության նրանք արժանացան։ Ասում է, նրանց տարան զորապետների մոտ ու ասացին, այս մարդիկ խռովում են մեր քաղաքը։ Եթե քո ավետարանից մարդիկ չեն խռովում, ռեակցիա չի առաջանում իրանց մոտ, ուրեմն դա թույլ ավետարան է։ Եթե քո ավետարանից դևերը չեն խառնվում իրար, ուրեմն այդ ավետարանը զորություն չունի կյանք փոխելու։ Բայց հնարավոր է, որ քո ավետարանից մարդիկ խրտնեն, ոչ թե քո ավետարանից, Քրիստոսի ավետարանից։ Ես միշտ ասել եմ, մարդկանց ռեակցիան ստուգելու համար, ինչպես կարող ես ստուգել, երբ որ քեզ հարցում են, ոնց ես, դու ասում ես, փառք Աստծո, դա թույլ բան է, ցուցիչ է։ Հերիք է ասես փառք Հիսուսին, եւ միանգամից նրանց ներսում սկսում է ինչ-որ բան դրսևորվել։ Հա, հավատացյալ ես, աղանդավոր ես, շեղված ես, խախտված ես, բայց որ ասես փառք Աստծո, բան չփոխվի իրենց մեջ, որտեղ այս աշխարհում է շատ կեղծ աստվածներ կան, բայց Քրիստոս անունը մարդկանց մեջ մի բան խախտում է, խռովեցնում է, շարժում է։ Եվ այստեղ ասվում է, որ մեղադրվում են, ասում են, այս մարդիկ խռովեցնում են մեր քաղաքը, նրանք հրյաներ են։ Դե պարզ է, ինչ լինում է, ովքեր են մեղավոր, հրյաներն են մեղավոր։ Եվ այնպիսի սովորություններ են քարոզում, որ մեզ ռոմեացներից օրինավոր չէ ոչ ընդունել, ոչ գործադրել։ Եվ ամբոխը նրանց վրա նետվեց, զորապետները նրանց գեսները պատրել տվեցին ու հրամայեցին, որ գանահարեն։ Ինչ են նշանակում գանահարել? Փայտերով, դուբինկաներով ծեծել, այո, ձաղկել։ Նրանց շատ վերքեր հասցնելուց հետո բանտարկեցին, ավելի խորը վերք առաջացրեցին, ցավեցրեցին, բանտարկեցին, բանտապետին պատվիրելով, որ նրանց զգուշությամբ պահի։ Նա էլ այսպիսի հրաման ստանալով նրանց մեկուսարան գցեց և նրանց ոտքերը կոճղի մեջ ամրացրեց։ Ահա մեր քարոզած ավետարանի հետևանքը ինչ կարող է երբեմն լինել մեզ համար։ Մեզ գանահարեն, մեզ քարկոծեն, մեզ վերքեր պատճառեն և մեզ մեկուսացնեն, մեզ սահմանափակեն, և արդյունքում մենք հայտնվում ենք խավարի և անորոշության մեջ, փակ դռների հետևում, զրկված հասարակությունից, մարդկանց բարեհաճությունից։ Եվ 25-րդ խոսքն ասում է, կես գիշեր էր, կես գիշերին Պողոսն ու Շիղան առաքյալները բանտում էին, ծեծված էին, վերքեր ունեին, ցավ ունեին, գուցե եւ վախեր կար, որ վաղը ինչպես պիտի վարվեին իրենց հետ, բանտում էին, կոճղի մեջ էր նրանց ոտքերն ու ձեռքերը, եւ ինչ էր, կես գիշեր էր։
Երբեմն մենք կարող ենք նման իրավիճակներում հայտնվել զմերժվածություն, կապվածություն, սահմանափակումներ մեր կյանքում, մեկուսացված կյանք եւ կես գիշեր, դա էլ հերիք չի, գիշեր, անորոշություն։ Եվ հիշեք, երբ է նոր օրը սկսվում, կես գիշերին։ Քուրիս եղբայրս, եթե դու հնարավոր է նման իրավիճակում հայտնված լինես եւ մտածես, սա վերջն է, սա սկիզբն է նոր կյանքի, նոր ընթացքի, նոր հնարավորության։ Եթե դու այսօր այդ կես գիշերի մեջ տեղում ես գտնվում, ելք չես տեսնում, խավարի մեջ ես, ինչ արեցին Պողոսն ու Շիղան կես գիշերին Պողոսն ու Շիղան աղոթելով օրհնում էին Աստծուն, իսկ բանտարկյալները նրանց ականջ էին դնում։ Ես ուզում եմ քեզ մի բան ասել, սելի քույր, սելի եղբայր, Աստված թույլ չի տա, որ դու հայտնվես մի այնպիսի իրավիճակի մեջ, որից ելք չպատրաստի քեզ համար։ Նա թույլ չի տա, որ հայտնվես այնպիսի փորձության մեջ, որտեղ ելքը պատրաստված չլինի քեզ համար։ Այնպիսի անճարության մեջ, որտեղ ճար չգտնվի քեզ համար։ Այնպիսի հուսալքության մեջ, որտեղ հույս չգտնվի քեզ համար։ Այնպիսի հիվանդության մեջ, որտեղ բժշկություն չգտնվի քեզ համար։ Նա քեզ համար միշտ ելք է պատրաստում։ Եվ եթե Աստված թույլ տվեց, որ Պողոսն ու Շիղան հայտնվեն բանտում, միաժամանակ նա ինչ էր պատրաստել, բանտից ելքներ պատրաստել։ Բայց ինչպես, երբ որ մենք կես գիշերին սովորում ենք ինչ անել, փառաբանել նրան։ Հիմա եթե մութ է ու խավար է քո կյանքում, ընտանեկանդ կյանքում խավար է, ինչ կարող ես անել ամենալավ բանը, փառաբանել դու։ Եթե որ մենք գնացինք ծաղկաձոր, ուրախացած, հիացած, ինչ լավ է մեզ, լավ հնարավորություն է տրված, եւ գիտեք, այդ օրերին Հայաստանի ամենացուրտ օրերն էին, երբ որ մենք բացեցինք կրանտը, տեսանք ջուր չկա։ Լավ, ջուր չկա, ոչինչ, կսպասենք, բան չկա, փառքեստեր, գոնե հոսանք ունենք։ Կես ժամ հետո հոսանքը անջատվեց։ Դե ոչինչ, մենք ենք աշխարհի լույսը, բան չկա, մամի լույսի տակ էլ, հեռախոսների լուսավորությամբ էլ, մի բան կանենք, կարևորը տաք է, բայց չեն գիտակցում, որ երբ որ լույսը անջատվեց, նաև բաքսիներն անջատվեցին ու ցուրտ էր։ Եվ հիմա երիտասարդները կարան հիշեն այդ պահը, լույս չկար, ջուր չկար, ջերմություն չկար, միանգամից սկսում է ինչ գալ քեզ այդ ժամանակ, բողոքները, տրտունջները, ես ինչ ա, ես ինչ տեղ ենք ընկել, այսօր բերեցիր Վազգեն եղբայր, հետո ես էլ այդ ժղայնությունը հեղում եմ ադմինիստրացիայի վրա, դուք ինչպես եք վարվում մեր հանդեպ, դուք չգիտեք, որ այսպես է լինելու, երեխաների հետ ենք, մենք այսպես ենք, այնպես, գիտեք, հլը ես ինձ փոփում էի իբրև թե, բայց դա սփոփանք չէր, ասում եմ, գոնե Մովսեսի ժամանակ ժողովուրդը անապատում էր, տաք էր, ես խեղճերին բերեցի ես ցուրտ ձմեռը, մոտիվացրեցի, ասի սաղս գնում ենք ծաղկաձոր, թեժ է անցնելու, ի՞նչ թեժ, ցուրտ էր։ Եվ դա մեր մեջ բողոքներ է բարձրացնում։ Եվ այն աստիճան, որ ինքնատիրապետումը կորցնում ես, մեկ էլ այդ ժամանակ մտա խոհանոց, տեսա Ռոզանքուրն ու Թամարիկն այնտեղ մոմի լույսի տակ փորձում են մի բան անել, նայեց Թամարիկն, ասի Թամարիկ, գոնե աղոթել եք։ Ես չէի կարողանում աղոթել բարկությունից, ասես Վազգեն եղբայր ջան, հա հենց նոր աղոթեցինք, աս փառքես, եթե մեկ աղոթել, որ մի բան փոխվելու այստեղ։ Դու ունես երկու ընտրություն այդ ժամանակ, բողոքել կամ աղոթել։ Իմ բողոքելով ոչինչ չէր փոխվում, բայց Թամարիկի աղոթելով շատ բան կարար փոխվեր։ Դրա համար եթե դու մութ վիճակի մեջ ես, խավար է, անորոշություն է, քեզ խապել են, ցուրտ է մրսում ես, վախեցած ես, դու կարող ես բողոքել կյանքից, անիծել քո ճակատագիրը, բայց սա երևույթով ապրող մարդն է անում, հավատքով մարդ ինչ է ասում, կես գիշեր է, օրը փոխվեց, դժվարությունները մնացին անցյալում, երեկվա վերքերը արդեն անցյալում են, երեկվա ցավերը, վշտերը, վախերը, կորուստները երեկ մնացին,
Եվ այսօր նոր օր է բացվել։ Մենք սիրում ենք Սաղմոսի խոսքերը, որ ասում է, «Սա այն օրն է»։ Բայց գիտեք, որ օրերն ենք ասում։ Մեր ծնունդի օրը, մայիսի 1-ին, հաղթանակի օրը, չնայած ես մտածում եմ, «Սա մայիսի 9-ին ինչ ենք անելու մենք»։ Աստված մեզ ողորմի ու փրկի։ Լուսավոր, պայծառ օրերին հավաքվում ենք եկեղեցով, աղոթում ենք շնորհքը, հոսում ենք մեղրը, բխում ենք աթու մեղրը ու ասում ենք «Հալելույա, սա այն օրն է, որ Տերը ստեղծեց»։ Բայց գիտեք, իրականում երբ պիտի ասենք դա, երբ որ մութ է, երբ որ 11:59 է եւ մեկ քանի վայրկյան է մնացել եւ ժամացույցի սլակները հավասարվում են իրար, լույս չկա, հուշ չկա, բայց ես կանգնում եմ եւ այդ խավարի մեջ ինչ եմ ասում, նոր օր է, եւ գիշեր, եւ ցերեկ եղավ օր առաջին։ Սա այն օրն է, որ Տերն է ստեղծել։ Որ օրը, սպասի լուսանա, չէ, սա այն օրն է, որ Տերն է ստեղծել։ Ուրեմն ինչ պիտի անենք, ասում է Սաղմոս 2-ն, եկեք ցնցանք եւ ուրախ լինենք, որովհետև նոր օր սկսվեց, եւ կես գիշերին Պողոսն ու Շիղան աղոթելով օրհնում էին Աստծուն։ Կարող ես քո վերքերի, ցավերի ու վշտերի մեջ աղոթելով օրհնես Աստծուն։ Գիտեք, սա աղերսանքի աղոթք չէր, սա թշվառ ողորմելի աղոթք չէր։ Տեր ջան, նայիր մեզ մեղավորներից, թշվառներից, բանտի մեջ ենք, մի հատ տես ինչ խղճուկ ենք, մեզ երբեմն թվում է, թե մեր ձայնի խղճալի տոնայնությամբ կարող ենք Աստծո սիրտը շարժել, սա կեղծավորությունն է, մեզ երբեմն թվում է, մեր արտաքին կերպարանքով, եթե մեր մազերը բզիկ-բզիկ անենք, խավարի մեջ նստած մոխի լցնենք մեր գլխին, Աստված կնայի, կասի, մեղք այս երեխեն, այ մարդ, մի բան տվեք, թող գնա, այդպես չի։ Պողոս առաքյալը այդպիսի տպավորություն չէր թողում Աստծո վրա։ Հիսուսն ասաց, երբ որ ձեզ հալածում են, ուրախացեք և ցնծացեք։ Հակոբոս առաքյալն ասաց, երբ որ կերպ-կերպ նեղությունների մեջ եք ընկնում, ինչ արեք, ուրախացեք։ Այ քեզ տարօրինակություն, որտեղ ասում է, ձեր վարձքը շատ է երկնքում, և Աստված կհատուցի ձեր ցավերի, վերքերի, վշտերի փոխարեն։ Ուրեմն Պողոս առաքյալը ինչ էր անում, օրհնում էր Աստծուն։ Մենք կարող ենք բանտի մեջ և խավարի մեջ դժգոհել Աստծուց, մեր բողոքները ներկայացնել նրան, խրովել նրանից, դեր ինչու ինչ չես պատասխանում, եկեք համաձայնվենք, երբ որ Տերը մեզ չի պատասխանում, մութ է մնում մեզ համար, չէ, մութ է, եվ ասում ենք, ես աղոթում եմ, Տերը չի խոսում ինձ հետ, մութ է, Պատեր, ուր է իմ պատասխանը, Տեր, պատասխանես, չպատասխանես, կեզ գիշերին, կեզ աղոթելով կորնեմ կեզ Տեր, այս է իսկական աստվածապաշտությունը, աղոթելով օրհնել Աստծուն բանտի մեջ։ Եվ ինչպես էին աղոթելով օրհնում առաքյալները, նրանք չեն մրմնջում իրենց քթի տակ, ո՜, չլսեն հարևանները, չլսեն, սրանք չի մանա, ազգային եղբայր, ամուսինս չի մանա, կիսուրս չի մանա, մարդս չի մանա, և մենք խաղում ենք պահմտոցի, կան այդպիսի հավատացյալներ, որոնք իրենց ամուսիների, կանանց, կիսուրների, կեսրարների հետ խաղում են պահմտոցի, չի մանան, գալիս եմ եկեղեցի, ինչ կմտածեն իմ մասին, բայց Պողոս առաքյալն ու Շիղան այնպես էին օրհնում, որ գրված է, մյուս բանտարկյալները նրանց ականջ էին դնում, նրանց լսում էին, նրանք բարձրաձայն էին դառնում, նրանք իրենց բանտը սարքեցին պաշտամունքի վայր, նրանք իրենց բանտը սարքեցին հարաբանության պալատ։ Եվ սա է եղանակ փոխողը, փառաբանող մարդիկ եղանակ են փոխում, խավարի մեջ պաշտող մարդիկ եղանակ են փոխում։ Ես երբեք չեմ մոռանա, որ առաջին անգամ եկել ենք Աբովյանում ապրելու, Ալեքսը նոր էր ծնվել,
Եվ երիկ չայդ ստրեսներից իր ծննդյան, որ խնդիրներով եւ այլն հետո ծնվեց բարեհաջող փառք Աստծո, անցավ որոշ ժամանակ եւ գիշերվա արդեն չէ, առավոտվա ժամը 3-ին։ Բայց մեզ համար գիշերվա 3 էր։ Երբ որ խեղդվում էր, չէր կարողանում շնչել, եւ մենք կանչեցինք շտապօգնության մեքենա, մեզ ասացին, որ մեքենա չկա Աբովյանում, կարող եք դուք բերել, չէ, բան չեն կարողանել։ Մենք մի կերպ հասանք, հասցրեցինք հիվանդանոց եւ կիրակի առավոտյան ես պետք է քարոզեմ եկեղեցում, եւ ես շվարած կանգնած եմ հիվանդանոցի դռան առաջ, արդեն 4-ն է, 4:30 է, մենակ եմ եւ ասում եմ, Տեր, ի՞նչ անեմ ես հիմա։ Եվ ասում է, ինձ փառաբանիր։ Եթե կարաս քո ցավերի մեջ փառաբանիր, հիվանդանոցում փառաբանիր։ Ես ասում եմ, Երանի մեկը լիներ, միանար ինձ իրար հետ փառաբանենք, բայց այս ժամին ես ում զանգեմ։ Եվ Տերն ասես, միացիր երկնքի թռչուններին։ Եվ այդ ժամանակ մի քանի ճնճղուկ քնից արթնացան, սկսեցին ծլվլալ, փառաբանել։ Գիտեք, այդ օրվա իմ պաշտամունքը անմոռանալի էր, որովհետև ինձ երկնքի թռչունները առաջնորդեցին փառաբանության մեջ։ Եվ ես իմ խավարի մեջ սկսեցի պաշտել Աստծուն, եւ նոր օր սկսվեց ինձ համար։ Նոր օր։ Շատ հրաշքների մասին, որոնք արձանագրված են Աստվածաշնչում, օրն ու ժամը չի արձանագրված։ Չի ասում այդ անթամալություն երբ բերեցին Հիսուսի մոտ։ Չի ասում կույրի աչքերը Հիսուսը երբ բացեց։ Գիշեր էր, ցերեկ էր, երեկո էր, առավոտ էր, բայց այս հրաշքի մասին հստակ արձանագրված է ժամը՝ կես գիշերին։ Որովհետև Աստված սրանով մեզ պատգամ ունի տալու։ Կես գիշերը, խավարը ամենալավ ժամանակն է Աստծուն փառաբանելու համար։ Եվ ամենալավ հրաշքների ժամանակն է։ Գուցե շուրջ բոլորդ խավար է, ելք չես տեսնում, բայց ելք կգտնես, երբ որ աղոթել ու փառաբանել սովորես։ Աղոթողի համար միշտ ելք կա, ամեն փառաբանողի համար միշտ ելք կա։ Եվ հիմա խավարը մենք նայում ենք այլևս ոչ թե որպես խնդիր, այլ նայում ենք որպես հնարավորություն, նայում ենք որպես փորձություն։ Արդյոք այս խավարի մեջ ես կբողոքեմ, թե կաղոթեմ, կտրտնջամ, թե կփառաբանեմ, կապստամբեմ, թե կերկրպագեմ տիրոջը։ Եվ ասում է Աստված, խավարը ինչ արեց, լույսը խավարից բաժանեց։ Քո փառաբանությունը արդեն լույս է, քո աղոթքը արդեն լույսի շողարցակում է։ Աղոթող մարդը թունելի վերջի լույսն է, որ երևում է։ Այնպես որ եթե դու թանձր աղոթքի մեջ, խավարի մեջ ես, ասում են, խավարը անիծելու փոխարեն ավելի լավ է ինչ անել, մեկ մոմ վառել։ Խավարը դու չես կարող բռունցքներով հալածել, դու պետք է պարզապես լույս վառես այդտեղ։ Աղոթքը լույս է, փառաբանությունը լույս է, փառաբանող հավատացյալը տեղով լույս է։ Եվ խավարը չի կարող նրան հաղթել։ Ժամը 10-ն էր, էլի գիշեր է, 10-ը գիշեր է, բան չի փոխվում, վերքերը ցավացնում են, կապանքները ուժեղ են, հույս չկա, բանտապետը հսկում է, ժամը 11-ն է, 5 օրն է, վերքերը դեռ թարմ են, վախերը ավելի են թանձրանում, խավարը ավելի է մտնում, 11:30, էլի ոչինչ չի փոխվում, 11:55, Պողոսի ու Շիղայի համար դեռևս ոչինչ չկա, ոչ մի փոփոխություն չկա, բայց կես գիշերին օրը փոխվեց, հույս եկավ, լույս եկավ, հույս առաջացավ նրանց սրտում։ Պողոս, ժամը քանիսն է, ժամը ուղիղ 12-ն է, ահա, Շիղա, այսօր ամսի քանիսն է, այսօր ամսի քանիսն է, 24-ը, գուցե Շիղան ասեր 23-ն է, իսկ ժամը քանիսն է, ժամը 12-ն է, էլ 23-ը չի, 24-ն է, նոր օր, նոր կյանք է, նոր շանս է մեզ համար,
Նոր օրը նոր օրհնություն է բերելու մեզ համար։ Եվ որքան ուշադի լսեք, որքան երկար է տևում քո խավարը, որքան երկար է տևում քո պայքարը, որքան երկար է տևում քո փառաբանությունն ու աղոթքը, այնքան մեծ է լինելու քո օրհնությունը, այնքան աննկարագրելի է լինելու քո օրհնությունը։ Եվ ուզում եմ ավարտին այս բարի լուրն ասել. Քույրս, եղբայրս, խավարը մշտական չի։ Ամեն։ Խավարը մշտական չի, խավարը ժամանակավոր է, քո դժվարությունը ժամանակավոր է, քո մենակությունը ժամանակավոր է, քո խեղճությունը, հուսահատությունը, հիվանդությունը ժամանակավոր է, բայց Աստծո տված կյանքը մեզ հավիտենական է։ Երևույթը ժամանակավոր է և փոփոխական է։ Հոբը լույսի մեջ էր։ Հոբը մասին գրած է, որ նա կատարյալ մարդ էր, իր դարում արդար մարդ էր, լույս ուներ, բայց նա անցավ խավար օրերի մեջ։ Միթե եթե դու արդար ես և կատարյալ ես, մտածում ես, որ խավար չես ունենա, ուրեմն դու մոլորված ես։ Անգամ կատարյալ մարդիկ, անգամ աստվածավախ և աստվածապաշտ մարդիկ իրենց կյանքում ունենում են խավար օրեր, հուսահատ օրեր, նա անցավ խավար օրերով։ Քո դժվարություններն ու փորձությունը անպայման չեն խոսում այն մասին, որ դու մեղքի մեջ ես։ Հենց դա են հոբի ընկերները ման գալիս իր կյանքում։ Ինչ մեղք ես գործել, որ ընկել ես այս նեղության ու դժվարության մեջ։ Քո խնդիրները չեն խոսում այն մասին, որ Աստծո զավակ ես։ Ընդհակ առակը, երբեմն քո խնդիրներն են խոսում այն մասին, որ դու Աստծո զավակ ես։ Որտեղ թե Աստծո զավակ չնե, դու գուցե շրջանցեիր այդ խնդիրները անարդարության ճանապարներով։ Բայց հիշում եք Տերն ինչ ասաց. «Տեսար իմ հոբ ծառային»։ Եթե միայն լսենք, թե Աստված ինչ է խոսում մեր մասին, ինչ կարծիք ունի մեր մասին, գուցե Հոբն այդ ժամանակ լավ կարծիք չունենար իր մասին, նման կարծիք չունենար, բայց Աստված հպարտանում էր և պարծենում էր իր Հոբ ծառայով։ Կես գիշերին գալիս է հաղթանակ։ Ծննդոց 32-րդ գլխում մեկ այլ հերոս ենք տեսնում, Հակոբը։ Ծննդոց 32-րդ գլուխ, իր կյանքի ամենակարևոր օրը, երբ որ նա վերադառնում էր ժառանգելու Աստծուց տրված իր խոստումը, ծննդոց 32-ի 24-ում ասում է, «Եվ Հակոբը մնաց մենակ»։ Սա ամենաթանձր խավարն էր իր կյանքում, ամենածանր գիշերն էր, որովհետև նրան ասացին, որ եղբայրդ գալիս է քեզ ընդառաջ զինված, պարազինված մարկանցով։ Եղբայր, որ ամբողջ կյանքը ապրել է մի նպատակով, որ Հակոբին որտեղ գտնի, սպանի, ոչնչացնի, վրեժ լուծի, որովհետև նա գողացել էր Եսավի անդրանիկությունը, օրհնությունն էր գողացել, առել էր անդրանիկությունը, օրհնությունն էլ գողացել էր։ Հակոբ, այս մարդը հաղթող մարդու տպավորություն չէր թողնում, չէ՞, իծնե պարտված էր, ուզում էր առաջինը ծնվեր, չկարողացավ առաջինը ծնվեր, ասում է մոր որովայնի մեջ ինչ էր, կռիվ կար, գնաց մայրը հարցնելու, ասաց, «Էս ինչ ա»։ Իրան ասին, «Քո որովայնի մեջ»։ Իրան ասին, չէ՞, «Երկու ազգ կա»։ Միջ ազգային պայքար էր գնում մոր որովայնում, երկու եղբայր ծեծում էին իրար, թե ով առաջինը կծնվի։ Հակոբը ծնվեց ձախողակ։ Նայելով նրան ասին, «Այ Հակոբ, չհասցրեցիր, եղբայրդ քեզանից առաջ ընկավ, ինչ որ մեկը քեզանից առաջ ընկավ, այդ տղային ձեռիցը տարան տանը կմնաս դու վերջ, շանսդ կորցրեցիր»։ Մեզ կարող է նման հուսահատության մտքեր գալ, բայց Հակոբի մոտ պայքարը չդադարեց։ Տեսանք, ուժի զորով ձեռ բերեց անդրանկություն, օրհնություն, բայց դա իրան հաղթական չսարքեց։ Գնաց աներոջ մոտ, աներն իրան ինչ արեց,
իհարկե աներ չէր այդ ժամանակ, քերին էր։ Խափեց, ծառայացրեց, շահագործեց, մանիպուլյացիա ենթարկեց, քանի տարի 21 տարի։ Սիրած աղջիկը համար էլի ծառայեցրեց։ Վերադարձավ մեծ ցեղով, որ վերջը հիմա պիտի վայելեմ, թոշակի անցնեմ, ասեն եղբայրը տա գալիս, զինված։ Հակոբ հասկացավ, որ սա վերջն է։ Դրա համար այստեղ ասում է Հակոբը մնաց մենակ։ Եվ գիշեր էր, խավար էր, հերիք չի, ասում է մի մարդ գոտեմարտում էր նրա հետ մինչև արևա ծակ։ Գիտեք ինչ է նշանակում գոտեմարտել։ Այսինքն բարբա կպնել, ուսուսի տալ, իրոր տապալել, այն մեկը ինքն էր տապալում, փոշիների մեջ կորած, գուցե արյուն լվա։ Գիտեք, դա գոտեմարտելը սուսերամարտը չի։ Ենք որ տեսնում ենք սուսերամարտը ծիծաղս գալիս է եվրոպական ոճի, թռվռալով մի հատ ճիպոտ են ճոճում։ Գոտեմարտելը դա կոնտակտ է, հարված է բռունցքներով, փոշիների մեջ կորած, և ամբողջ գիշերը կռիվ էր տալիս։ Երբ որ մարդը տեսավ, որ չկարողացավ ախտել նրան, իսկ ով էր այդ մարդը, տեսնում ենք, որ նա հրեշտակ էր։ Հրեշտակը չկարողացավ ախտել նրան, դիպավ նրա ազդրի ջղին, և Հակոբի ազդրի ջիղը թուլացավ նրա գոտեմարտելու ժամանակ։ Նա ասաց, թույլ տուր ինձ, որովհետև արշալույսը բացվեց։ Հակոբն ասաց, չեմ թողի քեզ, մինչև որ ինձ չօրհնես։ Ինչի համար էր կռիվ տալիս Հակոբը կես գիշերին? Օրհնության համար։ Գիտեք, եթե դու մի հատ հրեշտակ տեսնես, հետո ասես ինձ օրհնենք, ասեն, հը՜։ Կասես, դե լավ, չես օրհնում, գնա։ Ու դու ընկնում ես մերժվածության մեջ, «Ա, ինձ չօրհնեցին, ինձ հեռ չասավ, մինչև հերթս հասա, ովը թողես գնաց»։ Եվ ընկնես մերժվածության մեջ, դու կկործնես քո օրհնությունը։ Բայց Հակոբը բռնեց հրեշտակին։ Եղբայր, ուշա, արդեն երկնքում շարային պատրաստություն են տեսնում, դի շարվեմ, գնամ, աշվետվություն տամ, չես գնալու, մինչև ինձ չօրհնես»։ Եվ ասաց նրան, «Ինչ է քո անունը»։ Նա էլ պատասխանեց, «Հակոբ»։ Ինչ է նշանակում Հակոբ։ Կա այստեղ մեկը, ում անունը Հակոբ է, ունենք Հակոբ մեր մեջ, չկա Հակոբ, կա Հակոբ, մի Հակոբ ունենք, իհարկե Հակոբը մեր եղբայրն է, բայց Հակոբ նշանակում էր ճարպիկ, խափեբա, կցող, ես վստահ մեր Հակոբն այդպեսին չի, բայց ասեց Հակոբ է իմ անունը, ես կցող եմ, ես խափող եմ, ես թռնող եմ, սա ինչ էր, այո, սա խոստովանություն էր Աստծո առաջ, ես իմ ամբողջ կյանքով հակոբություն արեցի, վերջում մնացի մենակ, և հրեշտակը նրան ասաց, քո անունը այլևս թող Հակոբ չասվի, այլ Իսրայել, որովհետև դու մարտնչեցիր Աստծո հետ ու մարդկանց հետ, և ինչ արեցիր, հաղթեցիր, ում հաղթեցիր, մարկանց հասկացան, բա Աստծուն, դու մարտնչեցիր Աստծո հետ և Աստծուն հաղթեցիր, իհարկե չի նշանակում մեր Աստված պարտված Աստվածը, նրան կարելի է հաղթել, բայց գիտեք, քանանացի կինը հաղթեց Հիսուսին ճակերտավոր, ինչով, իր համառությամբ, երբ որ Հիսուսը նրան շուն անվանեց, ինքը ասեց, շուն եմ, շամփայտուր գնամ, նա հաղթեց, նա դիպավ նրա ճակերտավոր նորից թույլ տեղին, հավատքով, և Աստված տեսավ Հակոբի մեջ իր համառությունը, և ասեց Հակոբ, դու ինձ հաղթեցիր։ Լինում է, չէ, որ մեր երեխաները մեզանից մի բան ուզեն, մենք ասում ենք, հիմա դրա ժամանակը չի։ Ոնակ լինում է, որ Ալեքսը գա, մտնի իմ աշխատասենյակ, պապ, կլնի, գնանք, ես ինչ տեղը, տղա ջան, հիմա չէ, հետո, գնում է, մի 10 րոպե հետո նորից է գալիս, պապ, հետոն եկավ, անցավ հետոն, կլնի հիմա գնանք, տղա ջան, այդքան հետո չէ ասի, շատ հետո կգնանք, մի ժամ հետո նորից է գալիս,
Արդեն էլ բան չի ասում, մի հատ նայում է հայացքից ու գնում է։ Ինքը գնում է, խիղճը սկսում է խոսել։ Ա, այան խիղճ, ինչ կար երեխան, մի հատ բան խնդրես քեզ, մեծ բան չի, ասես մոլ տաշ։ Ես էլ գիտեմ մոլում ինձ ինչ ա սպասում, կմոլագարվեմ ես ընդեղ։ Դրա համար ինձ ձեռ չի տալիս մոլ գնալը, բայց խոսերմը ցանվել ա, չիպը դրել այն մեջ արդեն։ Այդ գործը միշտ կունենաս, բայց երեխ այդ մեծանումը չես հասցնի։ Եվ էլ քանի որ իմ աշխատանքը մտավոր աշխատանք, անընդհատ թարգմանության վրա է կենտրոնացված, էլ չեմ կարողանում կենտրոնանամ։ Հակում եմ համակարգիչը, գնում եմ ասում եմ հակնվ այդտեղ, գնացինք։ Ինչ չէ լինում, ինքը ինձ հաղթեց։ Ու Ալեքսը, երբ որ ուրախ զվարթ նստում այն մեքենան, ինքը չի նայում պապային որպես պարտված պապա։ Պապաս պարտվեց, ինքը իրան ա նայում, որ ես հաղթեցի, բայց դրանով պապան պարտված չդարավ, համառությունով հաղթեց, և այստեղ Տերը խոստովանեց, ասես դու ինձ հաղթեցիր, դու քո ճակատագիրը հաղթեցիր, դու քո կանչվածությունը փոխեցիր, ճակատագիրդ փոխեցիր, դու չհամակերպվեցիր քո իրավիճակի մեջ, դու քո կեսգիշերին խավարի մեջ քո համառությունով դու ճեղքեցիր։ Ասում է Տերը մի օր կանչում է Մարգարեին, ասում է գնա Եզեկիա թագավորին, ասա վեշերդ հավաքի, գալիս եմ հետևիցդ։ Հիշում եք պատմությունը։ Միթե Տերը մեկին, որ որոշել է տանիով կարա խանգարի, գնաս Մարգարեին, ասես թագավոր, Տերը որոշել է քեզ պիտի տանի, պատրաստվի, հիմա մահը գալիս է, թագավորն է մահամերձ մեռած հիվանդ էր, և ասում է թագավորն ինչ արեց, իրեսը շուռ տվեց դեպի պատը, սկսեց լացել, ողբալ, աղոթել, մի քիչ էլ եմ ուզում ապրել, և ինչ արեց, նա հաղթեց մահը, և Տերն ասեց գնա ասա, 15 տարի էլ կյանքդ ավելացնում եմ, որովհետև դու չհանձնվեցիր, դու հաղթեցիր, դու քո խավարի մեջ աղոթել սովորեցիր, դու կեսգիշերին նայեցիր իբրև նոր օրվա սկիզբ և ոչ թե կյանքիդ ավարտ։ Ուզում եմ ավարտել Աստվածաշնչի մի մեջբերումով, Եսայա մարգարեության 60-րդ գլխի մեջ ասում է տիրոջ խոսքը։ Վեր կաց, լուսավոր վիր, որովհետև եկել է քո, հենց քո լույսը, և տիրոջ փառքը ծագել է քեզ վրա, արդեն ծագել է քեզ վրա։ Հիմա այս մարդը վեր ա կենում, տեսնում ա հեչել լույս չկա, կես գիշերա, մութ ա, ուր ա փառք, ուր ա լույս, պատուհանից դուրս է նայում, ինչ է տեսնում, ահա խավարը ծածկել է երկիրը, բա ուր ա այդ լույսը, մարախուղը պատել է ժողովուրդներին, դրսում խավար է Տեր, բայց Տերը շարունակում է, ասում է, բայց Տերը ահա ծագում է քեզ վրա, և նրա փառքը երևում է քեզ վրա, արդեն, նա ծագում է քեզ վրա, երբ, երբ որ շուրջ բոլորդ խավար է, երբ, երբ որ մարախուղը պատել է ազգերին, հենց այդ ժամանակ, դու գիտեք աստղերը երբ են փայլում, հիմա դուրս գանք աստղ չենք տեսնի, ամենաթանձր խավարում երևում են աստղերը, փայլում են աստղերը, երբ որ շուրջ բոլորը լույս է, քեզ չեն նկատում մարդիկ, քեզ անտեսում են, քեզ անարգում են, բայց երբ որ խավարն ու թանձր մարախուղը պատում է ազգերին, հավատացյալները սկսում են հեռվից շողալ, և Պողոս առաքյալը Փիլիպեցիներին ասում է, մենք ենք իրական աստղերը, լուսատու աստղերը, Քրիստոսի լույսը ճառագողները։ Դրա համար եկեք կանգնենք հիմա տիրոջ առաջ, հաղթանակ որտեղ, խավարի մեջ, եթե դու հիմա խավարի մեջ ես, դու կարող ես հաղթանակ ունենալ, եթե հիմա կեսգիշերը չի նշանակում, որ
խավարը նոր է սկսվում, նշանակում է առավոտը նոր է բացվում քեզ համար։ Նշանակում է արեգակը շտապում է դեպի քո բնակարան, դեպի քո տուն։ Լույսը առջևում է, գիշերը մնում է հետևում։ Եվ դու գիշերը, եթե Պողոսը կես գիշերին, Պողոսն ու Շիղան ինչ էին անում, աղոթելով օրհնում էին, Հակոբը կես գիշերին գոտե մարտում էր օրհնության համար, դու էլ կարող ես քո կես գիշերներին Հակոբի պես եւ Պողոսի ու Շիղայի պես աղոթքդ բարձրացնել։ Ուսե հիմա լույսը ցերեկ է, բայց քո ներսում կես գիշերը մութ է, աղոթող մարդու համար մթություն չկա, փառաբանողի համար ելք կա, կռիվ տվողի համար, օրհնության համար, կռիվ տվողի համար անվանափոխություն կա։ Քեզ էլ Հակոբ չասեմ, սովորիր, որ քեզ ասեն Իսրայել, Աստծուն եւ մարդկանց հաղթող։ Եվ Հակոբը, երբ որ գնաց եւ իր կանայք տեսան իրան, ասեն Հակոբ, Հակոբ, էլ ինձ Հակոբ չասեք, ես Իսրայել եմ, Իսրայել, դու ո՞նց ես Աստծուն հաղթել, հլը սրան, հլը մի հատ հաղթողին տեսեք, թոփլալով, ի՞նչ է գրած, հրեշտակը կպավ իր ամոլաջլին եւ հաղթողն ա գալիս կապտած աչքով, ատամները ջարդած, որովհետեւ հրեշտակի հետ ամբողջ գիշեր կռվել է, չէ՞, կաղալով եւ մի հատ փայտի վրա հենված գալիս է Աստծուն հաղթողը, մարդկանց հաղթողը։ Պողոս առաքյալն ասում է, երբ եմ զորանում, երբ որ տկարանում եմ, երբ որ ես հասկանում եմ, որ ես թուլացել եմ, կաղին ինչ է պետք, մի հատ փայտ, որ հենվի, որն է մեր հաղթանակի գրավականը, որն է մեր փայտը, որից մեր Տերը խաչվեց, կախվեց արյունաքամ, դա Քրիստոսի խաչն է, ահա մեր հաղթանակի գրավականը։ Դրա համար է Աստծո խոսն ասում, բայց շնորհակալություն Աստծուն, որ Քրիստոսով մեզ հաղթական է դարձնում, նրա խաչն է մեր հաղթանակը, մեր գրավականը։ Եվ եթե դու այսօր պարտվել ես մեղքից, խնդիրներից, հիվանդություններից եւ անեծքից, եկեք հիմա գանք Տիրոջ առաջ Հակոբի նման։ Գիտեք, այդ գոռոս Հակոբը, երբ որ հայտնվեց իր եղբոր առաջ, ինչ արեց, ասում է, 7 անգամ խոնարհվեց։ Եթե հաղթանակը քեզ դարձնում է գոռոզ, հպարտ, մեծամիտ, դու հաղթող չես, դու արդեն պարտված ես։ 90-ական թվականների մեր ձեռք բերած հաղթանակը մեզ հենց այդպես սարքեց։ Մենք ազգովի դարձանք անհոգ, մեծամիտ, մեծախոս, եւ մենք պարտվեցինք։ Բայց Աստծո հաղթանակը քեզ դարձում է խոնարհ։ Հակոբը 7 անգամ խոնարհվեց, երեսնի վայր ընկավ իր եղբոր առաջ։ Եղբայրը գուցե նայեր, ասեր, տեսակ ոնց պարտվեց։ Եղբոր համար նա պարտված էր, մյուսների համար պարտված էր, խայտառակված էր, բայց Աստված նայում էր Հակոբին, ասում էր, «Էս տղեն ինձ հաղթեց, էս տղեն ազգերին կհաղթի, իրանից ծնվածները հաղթողներ են լինելու»։ Ահա Աստծո որոշումը։ Երբ որ դու ներում ես, մարդկանց համար թվում է, թե դու պարտվեցիր։ Երբ որ դու գտնում ես ներողություն խնդրելու մեկից, մարդիկ մտածում են քեզ հաղթեցին, բայց իրական դու ես հաղթում այդ ժամանակ։ Դրա համար եկեք այսօր Հակոբից դասեր սովորենք, Պողոսից փառաբանել սովորենք, Հոբից խոնարհվել սովորենք, Հիսուսից հաղթել սովորենք, եւ ծննդոց առաջին գլխից սովորենք, որ կես գիշերին է օրը սկսվում։ Տեր, շնորհակալ ենք քեզանից քո ապրեսնող խոսքի համար։ Շնորհակալ ենք Տեր, որ այն ժամանակ, երբ որ առ երևույթ մենք պարտվող ենք, մեզ թվում է, թե պարտված ենք, քո աչքերում մենք հաղթել ենք։ Քո իրս եղբայրս ուզում եմ քաջալերել եւ ասել, այն որ դու հիմա այստեղ ես, դու արդեն հաղթող ես, դու հաղթել ես հալածանքը, դու հաղթել ես ցուրտը, դու հաղթել ես անհարմարավետությանը եւ եկել ես այստեղ, հաղթել ես ժամանակին եւ եկել ես այստեղ, որպեսզի նրան երկրպագես։ Եթե դու հիմա զգում ես քեզ խավարի մեջ, ճնշման մեջ, ցավերի, վշտի, մեղքի, հիվանդության մեջ, եւ դու ունես երկու ընտրություն՝ ողոքել թե աղոթել, եկեք հիմա մեր աղոթքը բարձրացնենք, եւ փառաբանությունը
եւ խավարի մեջ հաղթանակ ձեռք բերենք ասելով Փառք ես Տեր Գոհանում եմ քեզանից որ իմ ամենածանր ժամանակների մեջ ամենամեծ հաղթանակները կտոնեմ ամենաթանձր խավարի մեջ Տիրոջ լույսը կփայլի ինձ վրա դրա համար ասում եմ վեր կաց լուսավորվիր որովհետեւ Տիրոջ լույսը ծագում է քեզ վրա եւ նրա Փառքը եկել է քեզ վրա Շնորհակալ ենք Տեր, որ դու մեզ հենց հիմա լուսավորում ես։ Դու Հակոբին Իսրայել ես դարձնում։ Շնորհակալ ենք, որ դու մեզ հաղթող ես դարձնում։ Եվ մենք վայելում ենք այդ հաղթանակը հենց հիմա, այս պաշտամունքով եւ փառաբանությունով։ Եկեք հիմա բարձրացնենք մեր աղոթքը, պաշտամունքը եւ Տիրոջը մեծարենք։